Բամբարդազարյան, ես ձեզ հարցնում եմ իհարկե, մի քանի դիտարկում կանեմ ձեր պատասխանների, առանձին պատասխանների վերաբերյալ։ Ես շատ լավ հասկանում եմ այն իրավիճակը, որում դուք գտնվել եք 2020 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին և այն սպասումները, որ ձևավորվել են ձեզ մոտ, որ ահա, հեսա ընկերներիս խումբը կկարողանա երկրում հեղաշրջում իրականացնել, ես էլ դրանում մասնակցություն ունենամ, իմ համեստ բաժին ծառայությունը բերեմ ընկերներիս, այդ ռազմական հեղաշրջման իրագործողներին երաշխիք տամ, ահաբեկիչներին հովանավորության վերաբերյալ այսպես հանձնառություն ստանձնեմ, որպեսզի հանգիստ գնան իրենց գործը ավարտեն։ Բայց տեղի ա ունեցել ըստեյության մի բան, ձեր բոլոր ակնկալիքները ձեր իդեպ և ձեր ընկերների, որոնք ծրագրում էին այդ հեղաշրջումը ռազմական, ուրեմն չեն կարողացել հաջողել, և դուք իհարկե կարոտով սպասում եք այն ժամանակներին, երբ կեղեքում, հարստահարում և ձեր խղճի դեմ գնալով գործում էիք որպես դատավոր և դատարանի նախագահ, ընդդեմ մեր երկրի քաղաքացիների և ընդդեմ մեր երկրի բնակչության, և ես հասկանում եմ, որ այդ սպասումը մինչև հիմա էլ կա, և դա պատահական չի։ Դուք այստեղ խոսեցիք ընկերության մասին, ես ուզում եմ հետաքրքիր մի բան արձանագրել, որ ձեր ընկերների մեծ մասը Բաղրամյան պողոտայի քաղաքական ակտիվ մարգինալ շրջանակներից են, դուք ըստ էության ձեր բոլոր ընկերները նախկիններ են, դուք ըստ էության ներկաների և նաև ինչու չէ ապագա քաղաքական հատվածում ընկերներ հասկանալիորեն չունեք, որովհետև թալանչիները, հանցագործները, քրեական տարերն են, ինձ մի խանգարեք, հա, ձեր ընկերները ուստի հասկանալիորեն հենց նրանք էլ պիտի լինեին նրանք։ Բայց դուք այստեղ տղամարդկության մասին խոսեցիք, բան որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ չլինեի, սենց կանեի, նենց կանեի, ես ուզում եմ, որ դուք անկեղծորեն մի շատ կարևոր բանի մասին խոսեք։ Այ, եթե 2020 թվականի նոյեմբերի 14-ին ձեզ մոտ հասունանում էր այդ գաղափարը, որ դուք պիտի այդ հայտարարությունը անեք, այ, դրա անհրաժեշտություն է, որ այդպես փայլուն ձևով գիտակցել էիք, ինչու որոշեցիք հարցը չբերել բարձրագույն դատական խորհրդի նիստի, հարց չդարձրիք, և ինչի չուզեցիք կշիռը բարձրացնել այդ հայտարարության, այդ հարցի վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդի ամբողջական կազմի դիրքորոշումը ներկայացնելու համար։ Ես դրա պատասխանը շատ լավ գիտեմ, որովհետև ռիսկ կար, որ բարձրագույն դատական խորհուրդը համաձայն չէր լինի այդ խայտառակ մարտակոչի հետ, և ես ամբողջ պատմության իմաստը հենց դրանում է, և ես սուզում եմ իմ գործընկերների ուշադրությունը ծևերել հենց սրա վրա, այս մարդը միանձնյա որոշում է կայացրել, աջակցել պետական ահաբեկչությունը մեր երկրում, ես սա պետք է իմանան միջազգային կազմակերպությունները, որոնց մենք անդամակցում ենք, և այն պահանջները, դատաիրավական բարեփոխումներ անցկացնելու այն հանձնառությունները, որ մենք ստանձնում ենք, պիտի նկատի ունենան այս կարևոր իրողությունը, և սա մենք չենք կարող իհարկե անտեսել, ես էլ սպասում եմ ձեր դիմումին այս ազգային ժողովում, եթե ես պետք է էթիկայի կանոնների համաձայն պիտի պատասխանատվության կանչվեմ, շատ կուզեմ այդպիսի ընթացակարգ տեղի ունենա, գործընթաց մեկնարկի, և ես ավելի հիմնավոր կերպով… Պարոն Բաղդաջանյան, սպառվեց ժամանակը։ Այո, համեցեք։ Քանի որ սկզբից նշեցիք, որ սա հարց չի, այլ ընդհանրապես դիտարկումներ են, ապա չունեմ պատասխան։ Արձագանք։ Այո, ես շատ ուրախ եմ, դե արձագանք չէիք էլ կարող ունենալ, որտեղ ես փաստերով ամեն ինչ ներկայացրի, հստակա, որ ըստ էության հայտարարությունը
հաջորդող օրերին մեծ մասի կալանքները մերժվում էին հենց այդ հայտարարության հիմքով, դուք առանց էլ զանգելու կարիք էլ չունեիք, ըստ էության հայտարարությունը, այդ մարտակոչը հանձնարարություն էր դատավորներին գործել ըստ այդմ։ Մնացածը իհարկե այստեղ մանիպուլյացիաներ են, և ինձ պետք էր ընդամենը, որ դուք այդ խիզախությունը ունենաք, հայտարարեք, որ հա, մանկությանս ընկերն է Վանեցյանը, մեկ ուրիշ ընկեր էլ ունեք այնտեղ, որի հետ ընտանիքով Իտալիաներում եք հանգստանում, այդպիսի սովորույթ ունեք, այդ մարդկանց իրագործած կամ իրանց այսպես մտածած սցենարը իրադարձությունների կարողանակ ուրեմն միասնաբար գլուխ բերեք և երկրում ահաբեկչական փորձը, այդ փորձի միջոցով իշխանությունը կարողանակ, օրինական իշխանությունը կարողանակ տապալել։ Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող ռազմագերիների և գերավարված մենք հիմա տեքստը չենք կարտալու, տեքստը կներկայացվի, ներկայացնեմ եւ ասեմ եւ հայտնեմ, որ սա լրա մշակված տարբերակն է, վերջնական տարբերակը, բոլոր առաջարկները, որոնք արվել էին արտաքին գործերի նախարարության կողմից, մենք ընդունել ենք, նաեւ պան Վարդանյանի հետ որոշակի ձևակերպումների վրա աշխատեցինք եւ վերջնական ձևակերպումները գտանք, ու խնդրում եմ այս տեքստով ընդունել նախագիծը, որը վերնագրված է հետեւյալ կերպ. Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող ռազմագերիների և գերեվարված քաղաքացիական անձանց, այդ թվում կանանց հայրենադարձումը խոչընդոտելու և անհարքի ձգձգելու Ադրբեջանի քաղաքականությունը դատապարտելու վերաբերյալ ազգային ժողովի հայտարարության տեքստի նախագիծը։ Շնորհակալություն, կարող եք քվեարկել, մենք ձայնի իրավունք չունենք։ Լրամշակված տարբերակը ես շեշտեցի։ Եվ այդպես քվեարկության են դրվում նշված հայտարարությունը ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի դրական եզրակացության գալիք մոտակա քարուրիայի օրակարգ ընդգրկելու հարցը, ով է կողմ։ Միաձայն ներկաներից անցավ որոշումը և տեքստը իհարկե կլինի համապատասխան օֆիցիալ սայտում հանձնաժողովի և ազգային ժողովի, և ինձ թվում է, որ խորհրդի հաստատումից հետո դա կներկայացվի։ Շնորհակալություն, նիստ ավարտված է։